Aițatur. Եղել է չի եղել մի հարուստ առևտրական։ Այս առևտրականն իր քարվանով իջնում է մեկ գիշեր մի գյուղի մոտ։ Կեսգիշերին վեր է կենում, որ պտտի քարվանի չորս կողմով և պատվեր տա պահապաններին, որ արթուն մնան։ Մեկ էլ տեսնում է, երկու մարդ դուրս եկան գյուղից, նրանց առաջ եկավ մի ուրիշ մարդ և հարցրեց. «Ինչ բախտ գրեցիք նորածին մանուկի համար»։ Մարդիկը պատասխանեցին. «Այստեղ իջած սովդակարի բախտը նրան տվինք»։ Այս ասացին մարդիկը և իսկույն աներևույթ եղան։ Սովդակարն իսկույն իմացավ, որ նրանք երեխանց ճակատի վրա նրանց նույն բախտը գրող հրեշտակներն էին։ Շատ տխրեց, որ իր բախտը տվել են մի նորածին մանուկի, էլ նրա քունը չտարավ այդ գիշեր։ Լուսացավ, թե չէ, սովդակարը գնաց գյուղ և հարցուփորձ անելով իմացավ, թե ում տանն է երեխա ծնվել այդ գիշեր։ Գնաց տեսավ բարուրի մեջ մի սիրուն փափլիկ տղա և առաջարկեց նրա հորն ու մորը, որ երեխան տան իրեն։ «Ես մեծ կարողության տեր եմ», ասաց, «բայց որդի չունեմ, ես նրան կորթեգրեմ, բոլոր ունեցած չունեցածս դրան կտամ, ձեր ապրուստն էլ կհոգամ»։ Ծնողների համար շատ դժվար էր համաձայնել մի այսպիսի առաջարկության, մանավանդ մոր համար, բայց որովհետև իրենք աղքատ էին, չգիտեին ինչ անեին, տան թե չտան։ Հավաքվեցին հարևանները և ամեն կողմից սկսեցին համոզել ծնողներին, որ իրենց որդու բախտավորությանը արգելք չլինեն։ «Առանց դրա էլ շատ զավակներ ունեք», ասացին նրանք, «և էլի կունենաք, դուք հազիվ նրանց կարող եք պահել, այդ մեկն էլ տվեք այդ պարոնին, թող գնա, հարուստ մարդ կդառնա, ձեզ էլ կհարստացնե»։ Սրա վրա ծնողները համաձայնվեցին և երեխային մի քանի ոսկով տվին սովդակարին։ Սովդակարը տարավ երեխային իր քարավանը և ճանապարհ ընկավ դեպի իր գնալու աշխարհը։ Շատ գնաց, թե քիչ, Աստված գիտի։ Երբ որ հասան մի ջրառատ և գեղեցիկ հովիտ, այդտեղ իջան հանգստանալու։ «Սրանից էլ թաքուն տեղ չի լինի», մտածեց սովդակարը։ «Հիմա ես սրան թաղել կտամ այս հովտումը, տեսնեմ այնուհետև էլ ինչպես պետք է խլի ինձնից իմ բախտը»։ Կանչեց իր հավատարիմ ծառային և ասաց. «Առ այս երեխային և տար մատաղ արա ինձ համար, միայն սիրտն ու թոքը բեր ինձ»։ Առևտրականը կարծում էր, որ երեխայի սիրտն ու թոքը կվերադարձնեն իր բախտը։ Եղանակը ամառային էր և տարին երաշտ, բայց ջրարփի և դալարագեղ հովիտը մի լեռնային տեղ էր և շատ գեղեցիկ ամառանոց խաշնարած ժողովրդի համար։ Սովդակարի ծառան, երբ որ երեխային բոլորովին հեռացրեց քարվանից և անցավ մի բլրակի հետևը, այստեղ տեսավ հոտերով ոչխարներ և սկսեց մտածել ինքն իրեն. «Ոչ, անիրավ աղաս, եթե քո անգութ հաճույքը կատարեմ, ես չեմ կարող այդպես»։ Այսպես մտածեց ծառան և երեխային մի թփիտակ դնելով նրա պահպանությունը հանձնեց վերին նախախնամությանը։ Ոչխարի հոտը հեռու չէր, ծառան դիմեց հովիվներին, գնեց մի փոքրիկ ուլ, մորթեց և սիրտն ու թոքը հանելով տարավ իր աղային։ Սովդակարը խորովեց, կերավ և միամտվելով շարունակեց իր ճանապարհը։ Ոչխարի հոտը կամաց-կամաց փրվել էր հովտի մեջ, հասավ այն թփին, ուր դրված էր երեխան։ Մի կթի այծ այնքան էր լցվել կաթը, քիչ էր մնում տրաքվեր։ Մի ծծկեր կենթանի էր փնտրում, որ թեթևացներ իր ծանրությունը։ Նա, որ տեսավ երեխային թփիտակ, ուլի պես հեկեկալիս իսկույն մոտեցավ և կաթը տվեց նրան։ Քաջ առողջ և ուժեղ մանուկը սկսեց ծծել այնքան, որ բոլորովին դատարկեց այծի կուրծքը։ Թե այծը և թե մանուկը հավասարապես գոհ մնացին այս անակնկալ դեպքից։
այս բանը սովորություն դարձավ այծի համար։ Ամենայն օր, միևնույն ժամին, ուր էլ որ լիներ հոտը, նա ջոկվում էր և վազում դեպի մանուկը, որ կաթ տա նրան։ Այս կթի այծը պատկանում էր մի պարավի։ Պարավը մի քանի օր վրա զրկվեց կաթից, այծը գնում էր տուն դատար կրծքով։ Շատ նեղացավ պարավը և գնաց հովիվների հետ կռվեց։ «Դուք եք կթում իմ այծը», ասում է պարավը և մեղադրում հովիվներին։ Իսկ հովիվները պատասխանում են. «Երկինք գետնին, մենք տեղեկություն չունենք, մենք որ կթելու լինեինք, քո միակ այծը չենք կթի, այլ նրանցը կկթեինք, որոնք մեկի տեղը մի քանիսն ունեն»։ «Բայց քո այծը սովորություն է արել հանկարծ անհայտանալու»։ «Մենք էլ նայում ենք, որ չկա, ուր է գնում, չգիտենք»։ «Կուզես, մեկ օր եկ, դու ինքդ տես աչքովդ, որ հավատաս»։ Պարավը մեկ օր այծի հետ գնաց ոչխարը և աչքը չհեռացրեց նրանից։ Կեսօրի մոտ ժամանակը, երբ որ եկավ, երբ այծի կուրծքն արդեն լցվել էր, նա սուս-սուփուս քաշվեց դեպի մանուկը։ Պարավը սկսեց հետևել նրան։ Այծը կանգ առավ մի թփի տակ և երկար մնալուց հետո վերադարձավ դատար կրծքով։ Պարավը մոտեցավ թփին և տեսավ մի հրաշագեղ երեխա։ Պարավի ուրախությունն էլ չափ չկար։ «Այս լավ դարավ», ասաց նա։ «Եթե մի քանի օր կաթից զրկվեցա, դրա փոխարեն Աստված ինձ մի որդի տվավ, կտանեմ, կպահեմ, կմեծանա, ինքն էլ ինձ կպահի»։ Գրկեց երեխային, տարավ մոտիկ վտակում, խշխշալի լողացրեց, փաթաթեց իր շորերի մեջ, համբուրելով անդադար տարավ տուն։ Տղան մեծացավ և իրավի դարավ պարավի ծերության նեցուկը, նրա պահապանը։ Եվ որովհետև սկզբում այծն էր պահպանել նրան, այդ պատճառով նրա անունը դրին Այծատուր, ասում էին և այծի տղա մականունով։ Այծատուրը դարել էր արդեն 16-17 տարեկան և մի հրաշագեղ, խելոք, ժրաճան և ամենքին սիրելի երիտասարդ էր։ Այս միջոցներին սովդակարը մեծ քարվանով եկավ իջավ այս գյուղում։ Հյուրասեր գյուղացիք շրջապատեցին սովդակարին և մեծ պատվով ընդունեցին։ Ամենից առաջ նրա ձիու կապը բռնեց Այծատուրը, օգնեց նրան իջնել ձիուց և ինքը սկսեց ձին մանածել, որ հանգստացնի հոգնածությունից։ Երբ որ ձին կապեց և խոտ տվավ, սկսեց իրան սովդակարին ծառայել և կերակուր պատրաստել։ Սովդակարին շատ դուր եկավ Այծատուրը, նրա քաղաքավարի խոսքը և զրույցը, շարժմունքը, ճարպկությունը, սովդակարի ուշադրությունն այնպես գրավեցին, որ ուզեց նրան իր մոտ վերցնել։ Սկսեց հարցու փորձ անել և տղան պարզամտությամբ պատմեց իր ծագումը, ինչպես որ լսել էր, և իբրև ապացույց իր ասացի ճշմարտության վրա բերավ իր Այծատուր անունը։ Սովդակարն իսկույն մատը կծեց, ասաց իր մտքում, «Սա իմ վերցրած մանուկը պիտի լինի և հենց այստեղ էլ հրամայեցի, որ սպանեն նրան, բայց բանից դուրս է գալիս, որ ծառայ չի կատարել իմ հրամանը և հենց տարիքն էլ համապատասխանում է նույն տարվան»։ «Այծատուր որդի», ասաց սովդակարը, «կուզես ինձ մոտ մնալ, ես քեզ կնշանակեմ գլխավոր վերակացու իմ բոլոր ունեցած չունեցածի վրա, դու խելոք տղա ես երևում, լավ ապագա կունենաս»։ «Ես այդպիսի բախտից փախչող չեմ», ասաց Այծատուրը, «երբ որ դուք այդ չափ ողորմած և բարի կլինեք դեպի ինձ, ես էլ կաշխատեմ երախտահատույց լինել և հույս ունեմ, որ ամոթով չեմ մնա ձեզ մոտ»։ Ինչ ասել կուզի, որ սովդակարի նպատակը չար էր, նա ոչ թե Այծատուրի բախտը, այլ նրա անբախտությունն ու մահն էր ուզում։ Այծատուրը հուսադրելով իր խնամակալ պարավին, որ շուտով ետ կդառնա և նրան մենակ չի թողնի, մնաց բարև արավ ու գնաց սովդակարի հետ։
մեծ հարստության տեր էր սովդակարը։ Երբ որ նրա քարվանի ծայրը բացվում էր, էլ վերջը չէր կտրվում։ Հազարավոր ուխտեր, ձիանք և ջորիք միայն նրա վաճառքն էին մի քաղաքից մյուս քաղաք տեղափոխում։ Ինչ կտորեղեն, ինչ ակնեղեն, ինչ մրգեղեն, ու համեմունք ասես, որ նա չուներ, ով ինչ ուներ ծախելու, նրա առնելուն էր սպասում, ով ինչ ուներ գնելու, նրա ապրանքի գալուն էր սպասում։ Երբ որ տանից դուրս էր գալիս, էլ տարիներով չէր վերադառնում։ Պատահում էր, որ ամիսներով ճանապարհ էր գնում, օրինակ Հնդկաստանից մինչև Խորասան, Խորասանից մինչև Թիֆլիս, Թիֆլիսից մինչև Հաշտարխան։ Տուն ուներ ինչպես թագավորական պալատ, շահերն ու սուլթանները նրանից էին փող պարտքանում, նրա թանկագին ընծաներին սպասում։ Նա կին ուներ, բայց առու զավակ չուներ, այլ մի աղջիկ ուներ, որ ինչքան գեղեցիկ էր, նույնքան և բարի ու խելոք։ Գոհարիկ էր անունը, և արդեն 15 տարին լրացած մի նախանձելի հարսնացու էր։ Սովդակարն այժմ իր քարվանով դեպի տուն էր վերադառնում, և 5 օրից հետո պիտի հասներ։ Մի նամակ գրեց, տվավ այծատուրին և մի լավ ձի տալով ասաց. «Այս նամակը կհասցնես մեր տուն և քո ձեռքով կտաս իմ կնոջը»։ Այծատուրը, որ մի առիթ էր որոնում իր պարոնի հրամանը մտերմությամբ և անհապաղ կատարելու, նամակը ծոցումը դրավ և ձին նստեց, թե չէ, թե վառավ, թռավ դեպի Սովդակարի տունը։ Մյուս օրը ճաշի ժամանակ հասավ Սովդակարի տուն։ Ամառ էր, բավական շոգոր էր, իջավ ձիուցը, ձին կապեց մի ծառի ստվերում, իսկ ինքը մոտեցավ տան դռանը։ Տեսավ դուռը կողպած է, էլ չուզեցավ անհանգստացնել ներսը եղողներին, թե քնքավ պատի տակին և սաստիկ հոգնածությունից և անքնությունից իսկույն քունը տարավ։ Մեր այծատուրը այսպես քնի մեջ ով գիտի ինչ էր տեսնում երազում, բայց արեգակի այրող ճառագայթների տակ կարմրել էր և քրտնել այնպես, ինչպես մայիսի կարմիր վարդը մարգարտյա ցողի կաթիլներով։ Իր այս պատկերով նա ուղիղ Գոհարիկի սենյակի պատուհանի դիմացն էր։ Ով գիտե, ինչ անհայտ դրդումից ստիպված Գոհարիկը բաց արավ սենյակի պատուհանը և հանկարծ, որ չտեսավ այծատուրի ցոխաթաթախ վարդագույն դեմքը, մնաց տեղն ու տեղը մեխված, իր կյանքումը տեսած չէր մի այսպիսի հրաշագեղ պատկեր։ Էլ աչկը չհեռացրեց, հանգամանքը հաջող էր, որովհետև իրան գրավող երիտասարդը քնած էր և կարող չէր նրան տեսնել։ Այսպես որ շատ նայեց Գոհարիկը, մի նամակի ծայրը նշմարեց տղայի ծոցից դուրս եկած, հետո էլ տեսավ ձին և ճանաչեց։ Սրան անպատճառ իմ հայրս կլինի ուղարկած, իր գալուստն իմաց տալու, ասաց աղջիկն իր մտքումը և առանց երկար մտածելու, իջավ վերևից և այծատուրի ծոցից նամակը կամացուկ դուրս քաշեց և կրկին թռավ դեպի վեր իր սենյակ։ Գոհարիկը բաց արավ նամակը և կարդաց հետևյալը. «Իմ սիրելի ամուսին, այս գրաբեր երիտասարդը քեզ մոտ հասնի թե չէ, սիրով կընդունես, որ ոչ մի կասկած չտանե և սրով կլինի թե հրով, թույնով կլինի թե պարանով, անհապաղ վերջ կտաս դրա կյանքին, ես 5 օրից այդ տեղ կլինեմ և դրան չպիտի տեսնեմ կենթանի, քո ամուսին»։ Գոհարիկը կարդաց այս նամակը և իր ոչ աչքերին և ոչ ականջին չհավատաց, ոչ երևի հայրս ուզեցել է գրել, ահա թե ինչ, և սկսեց գրել հետևյալը. «Իմ սիրելի ամուսին, այս գրաբեր երիտասարդը քեզ մոտ հասնի թե չէ, իսկույն իմ Գոհարիկիս դրան կտաս և կպսակես, այնպես որ մինչև իմ գալս ամեն ինչ վերջացած լինի, քո ամուսին»։ Գոհարիկն այս նամակը գրեց կարծես անգիտակցաբար, առանց իրան որևէ հաշիվ տալու և տարավ դրավ այծատուրի ծոցումը։
Այս գործողությունը կատարելուց հետո Գոհարիկը սուսուփուս վեր բարձրացավ, այրեց իր խորնամակը եւ որպիսի այծատուրին երկար չթողնի արևի տակ, ուրախ-ուրախ ներս մտնելով մորսենյակն ասաց. «Մայրիկ, նայիր, մեր դռանը մի անծանոթ երիտասարդ կա քնած, նա ձիով է եկել, իսկ ձին հայրիկինն է, ուրեմն նա մի լրաբեր պետք է լինի, հարկավոր է նրան զարթնացնել եւ վեր կանչել»։ Ծառաները ուրիշ տեղ էին գնացել, տանը ոչ ոք չկար, բացի մորից եւ աղջկանից։ Մայրը իջավ ներքև եւ այծատուրին զարթնեցրեց։ Այծատուրը ներողություն խնդրեց տիրուհուց եւ ծոցիցը նամակը հանելով տվավ իրան։ Տիրուհին նամակը կարդաց եւ տղայի երեսին նայելով մի առանձին ուրախություն եւ հաճույք զգաց։ «Դու գիտես այս նամակում ինչ է գրած?» հարցրեց տիրուհին։ «Ոչ, ինձ հայտնի չէ, տիրուհի»։ «Երևում է, որ հայտնի չէ, եթե ոչ, էլ ինչի կտաներ քունդ»։ «Գնանք վերև, ես այնտեղ քեզ կհայտնեմ, թե ինչ է գրած»։ Տիրուհու նպատակն էր տեսնել, թե ինչ ներգործություն կանե աղջկա վրա հոր կամքը։ Տիրուհու սիրալիր ընդունելությունը բավական քաջություն տվավ այծատուրին, թեև նա առանց այս էլ իր հոգեկան անմեղ վիճակից դուրս չէր կարող գալ։ Նա ոչ ամոթխած էր եւ ոչ հանդուկն, ազատ էր, երկու ծայրերից էլ իբրև բնության անարած զավակ։ Երբ որ վերև բարձրացան, նրանց դիմավորեց Գոհարիկը եւ սկսեց հարց ու փորձ անել հոր մասին, նրա առողջության, իսկ մորից հարցրեց, թե ինչ է գրել հայրը։ Այծատուրը միայն հեքիաթներում էր լսել Գոհարիկի նման գեղեցկուհիների մասին եւ ինքն իրան շատ երջանիկ զգաց, որ այնպիսի մի դիցուհու նվաստ ծառան պիտի լինի։ Նա չէր կարող մտքովն անգամ անցկացնել, որ կարող է ծառայից էլ ավելի բարձր լինել եւ նրան իրան կողակից եւ լծակից համարել։ «Անունդ ի՞նչ է, որդի»՝ հարցրեց տիրուհին։ «Աստվածատուր է»՝ պատասխանեց տղան այծատուր անունից ամաչելով։ «Աստվածատուր»՝ գիտես, Աստվածատուր իմ ամուսինս գրել է, որ դու գաս, թե չէ, իմ աղջիկը քեզ տամ։ Սա է, ահա իմ աղջիկը։ Ես չեմ կարող ընդդեմ կենալ նրա կամքին եւ իմ կողմից արգելք չկա, բայց եթե դու կամ սա հոժար չեք լինի այդ բանումը, ես մեղավոր չեմ լինի, պատասխանատուն դուք կլինեք»։ Այս ասելով տիրուհին նամակը տվեց աղջկան։ Այծատուրը այնպես կարծեց, թե երազումն է տեսնում այս անցքը, մնաց լուր և վեր քաշված, ոչինչ չկարած խոսել։ Իսկ Գոհարիկն ասաց. «Ես հնազանդ եմ իմ հոր կամքին, բայց չեմ կարող բռնությամբ տիրել մի երիտասարդի սրտի վրա, գուցե նա համաձայն չէ»։ Այծատուրը տեսավ, որ իր տեսածը երաս չէ և ոչ հանակ են անում իր հետ, բոլոր ուժերը մի տեղ հավաքելով ասաց. «Ես ոչ պակաս հնազանդ եմ իմ տիրոջ կամքին, նա որ ինձ հրամայե, թե գնա ջուրն ընկի, կընկնեմ, ուր մնաց, որ նա ինձ ջուրը չի գցում, այլ հանում է ջրից»։ «Ուրեմն ամեն ինչ վերջացած է»՝ ասաց տիրուհին և կանչեց ծխատեր հոգևորականին, որին ցույց տալով իր ամուսնու նամակը խնդրեց, որ շուտով պսակի ծես կատարի։ 5 օրից հետո սովդակարը եկավ։ Հենց որ տան գավիթը մտավ, տեսավ այծատուրին իր աղջկա հետ ուրախ զվարթ ճեմելիս իր հոյակապ տան պատշկամբի վրա։ «Այս ի՞նչ խաղ է»՝ մտածեց նա։ «Երևում է, որ իմ գրածի հակառակ սա ամուսնացել է իմ աղջկա վրա»։ «Ուրեմն ես էլ ինձ այնպես ցույց կտամ, որ իբր թե իմ կամքն էլ է այդպես եղել»։ Ներս մտավ ուրախ զվարթ, բարևեց ամենքին և դառնալով տղային ու աղջկան հարցրեց կնոջը. «Արդյոք կարող եմ շնորհավորել»։
Այո, այո, ասաց կինը, ինչպես որ գրել էիր, թե մինչև իմ գալը սպսակված պրծած լինեն, ես էլ անհապաղ կատարեցի քո կամքը։ Այստեղ մարդը գլխի ընկավ, որ իր նամակի բովանդակությունը փոխված է, և կասկած տարավ այծատուրի վրա, թե նա ինքը կլիներ փոխած, և մտածեց վրեժ խնդիր լինել։ Մյուս օրը գնաց իր այգին, այգեպանին պատվիրեց մի խոր հոր փորել և ամբողջ գիշեր կրակ վառել նրանում, իսկ վաղը առավոտյան ասաց, մի մարդ կուղարկեմ այստեղ, հենց մտնի թե չէ, բռնեցեք և ձգեցեք նույն հորի մեջ և վրան նոր ցախ լցրեք և այրեք։ Սովդակարն ինչպես ասաց, այգեպաններն էլ այնպես պատրաստեցին։ Երեկոյան ընթրիքի ժամանակ սովդակարը դառնալով այծատուրին ասաց. Ես թեպետ գրեցի, որ պսակն առանց ինձ կատարվի, բայց հիմա տեսնում եմ, որ շատ եմ շտապել։ Այդ նրա համար արի, որ ինձ շատ դուր եկար։ Ինչ կասեն քաղաքացիք, չեն ասի, թե ինձ ժլատություն արավ և պսակն առանց հրավերքի կատարեց։ Վաղը պետք է մեծ հրավերք սարքեմ, և ես ինքս կտեսնեմ բոլոր պատրաստությունը։ Քեզ կխնդրեմ միայն, որ գնաս այգին և այնտեղ թար մրգեղենի պատրաստությունը ինքդ տեսնես։ Չմոռանաս նաև թարմ ծաղիկներից բազմաթիվ փունջեր շինել տալ։ Մյուս օրը այծատուրը վեր կացավ, պատրաստվեց, որ գնա այգի։ Ճանապարհին աղոթատան մոտովն անցնելիս միտն ընկավ, որ օրը կիրակի է և ամբողջ ժողովուրդը աղոթքի է կանգնած։ Գնամ, ես էլ կատարեմ իմ աղոթքը, Աստծուն փառաբանություն տամ։ Դեռ վաղ է, չեմ ուշանա ճաշի համար հարկավոր եղածը պատրաստել։ Այծատուրը մտավ աղոթատուն և երկար մնաց այնտեղ։ Սովդակարի սիրտը տրփում էր անհանգստությունից, նրա համար մի ժամը տարու չափ երկարում էր։ Մի երկու ժամից հետո շտապեց դեպի այգին, որ տեսնի, իր հրամանը կատարված է արդյոք։ Այգին մտավ թե չէ, նրան կենթանի վերցրին այգեպանները և ձգեցին հրաբորբոք հորի մեջ, և իսկույն նորանոր ցախ ու փայտ թափեցին մեջը։ Դեռ հորը չնկած շատ աղաղակեց, թե ես ձեր տերն եմ, ձեր աղան եմ, բայց ոչ ոք չլսեց, կարծես ամենքն էլ խլացել ու կուրացել էին։ Այդ դեպքից երկու ժամ անցած այծատուրը գնաց, նրան ընդունեցին իբրև իրենց տիրոջը և հայտնեցին, որ իր հրամանը կատարված է։ «Ինչ հրաման?» հարցրեց այծատուրը և իմացավ, որ սովդակարն ընկել է ուրիշի համար փորել տված հորը։ Այստեղ հեքիաթաբաններն ասում են, թե այգեպանների աչքումը այծատուրն իրանց տիրոջ նման էր երևացել, իսկ սովդակարը մի ուրիշի։ Ասում էլ են, թե ճակատի գրածը չի ջնջվի և ուրիշի համար հոր փորողը ինքը կընկնի նրա մեջ։